Երբ հայտինները սկսում են մտածել անմահության մասին, գնում են Օտտավա, քարշի մոտ։ The Sunday Times ամսագրից։ Դարի որևէ հայտնի մարդու հիշելիս, նա մեզ պատկերանում է այն լուսանկարով, որ արել է աշխարհահռչակ հայազգի դիմանկարիչ Յուսուֆ Քարշը։ Լրջագույն մասնագետները նրան անվանում են բոլոր ժամանակների ու ժողովուրդների լավագույն ֆոտոդիմանկարիչ։ Յուսուֆ կամ Հովսեփ Քարշը ծնվել է 1908 թվականին Արևմտյան Հայաստանում, հայ առևտրականի ընտանիքում։ Հայոց ցեղասպանության ողբերգությունը նրան էլ չի շրջանցել։ Թեպետ ընտանիքին հաջողվում է փրկվել, սակայն Հովսեփի երկու հրեխպայժներին ողջ ոսնետում են ջրհորը, իսկ հարազատներից շատերը, այդ թվում և Հովսեփի քույրը, մահանում են տիֆից։ 1922 թվականին ընտանիքը երեք երեխաներով հասնում է Սիրիա, գնացքի երկօրյա ճանապարհ անցնելով մեկ ամսում ոտքով։ Սիրիայում Հովսեփի ծնողները կարողանում են ոտքի կանգնել և որոշ գումար վաստակել։ Որոշում են մեծ տղային ուղարկել քերու, լուսանկարիչ Ջորջ Նաքաշյանի մոտ, որն ապրում էր Կանադայում։ Հովսեփը ստիպված է լինում սարսափելի դժվարություններ հաղթահարել կրթություն չունենալու և օտար լեզու չիմանալու պատճառով, ու չնայած դրան փայփայում է բժիշկ դառնալու երազանքը։ Որոշ ժամանակ սկսում է օգնել քերուն, որը լուսանկարչական ստուդիա ուներ Օտտավայում։ Քերին նրան մի ֆոտոխցիկ է տալիս, որով շրջում է Շերբրուկի մերձակայքում և լուսանկարներ անում։ Մի անգամ ընկերներից մեկը Յուսուֆի նվիրած լուսանկարը ուղարկում է ֆոտոմրցույթի։ Լուսանկարն արժանանում է գլխավոր մրցանակի։ $50 պարգևը վճարից 10-ը նվիրում է ընկերոջը, 40-ը ուղարկում ծնողներին Սիրիա։ Նկատելով, որ զարմիկը բավական տաղանդավոր է, Քերին որոշում է նրան ուղարկել Բոստոն, իր հայ ընկերոջ Ջոն Կարոյի, Գարոյի մոտ, որը մինչև 20-ական թվականները ամենահայտնի լուսանկարիչներից էր։ Վերադարձին 1931 թվականին Օտտավայի կենտրոնում բացում է սեփական լուսանկարչատունը։ Սկզբում գործերը լավ չեն ընթանում։ Վիճակը փոքրինչ կարգավորվում է, երբ նրա լուսանկարները հայտնվում են ուրբաթ երեկո հայտնի շաբաթաթերթում։ Շուտով Քարշը հրավիրվում է լուսանկարելու Օտտավայի փոքր թատրոնի ոչ պրոֆեսիոնալ թատերախմբի փորձերն ու ելույթները։ Այստեղ էլ առաջին անգամ զգում է արհեստական լուսավորության հմայքն ու անսպառ հնարավորությունները։ Այստեղ է Քարշը ծանոթանում իր առաջին կնոջ՝ դերասանուհի Սոլանժ Գուտիեի հետ։ Սոլանժը օգնում է նրան կապեր հաստատել նշանավոր մարդկանց հետ։ 1936 թվականին կայանում է նրա առաջին անհատական ֆոտոցուցան դեսը։ Կանադայի վարչապետ Մքենզի Քինգը հավանում է աշխատանքները և նրան առաջարկում է Կանադայի բարձրաստիճան հյուրերի դիմանկարներն անել։ Առաջին առիթը ներկայանում է նույն տարում։ Կանադայի ժամանում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ֆրանկլին Ռուզվելթը և Քարշը հրավիրվում է նրան լուսանկարելու։ Կանադայի վարչապետը ուղղակի մտերմանում է Յուսուֆ Քարշի հետ և կազմակերպում երկիր այցելած բոլոր բարձրաստիճան հյուրերի հետ Քարշի հանդիպումը։ Ազարինարուր 39 թվականին Քարշն ու Սոլանժը ամուսնանում են, կառուցում են իրենց երազանքի տունը, որն ավանում են Թևիկներ, քանի որ թրչունների չվերթի ճանապարիներ, Ռիդո գետից ոչ հեռու 4 հեկտար տարածության վրա։ Քարշի կյանքը կտրուկ փոխվում է 1941 թվականին արված մի լուսանկարից հետո։ Ընթանում է երկրորդ համաշխարհային պատերազմը, Լոնդոնը պարբերաբար ռմբակոծվում է։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ուինստոն Չերչիլը պաշտոնական այցով մեկնում է Վաշինգտոն, հետո Օտտավա։ ֊
Կոնգրեսականների առաջ ելույթ ունենալուց հետո մտնում է կանադացի պաշտոնակցի Մաքենզիի սենյակ, որտեղ դեռ նախորդ օրը իր լուսանկարչական սարքերն էր տեղադրել Կանադայի վարչապետի կողմից հրավիրված քարշը։ Չերչիլը անակնկալի է գալիս իմանալով, որ ուզում են իրեն լուսանկարել։ Խիստոնով թույլ է տալիս ընդամենը մեկ լուսանկար անել։ Եվ չնայած քարշի ջանքերին ոչ մի կերպ ձեռքից ցած չի դնում սիգարը, որը գրեթե բոլոր լուսանկարներում կա։ Քարշը մոտենում և բառացիորեն հանում է նրա բերանի սիգարը, ակնթարթորեն հասնում ֆոտոխցիկին ու չրեղկացնում, ավերժացնելով Չերչիլի զայրույթն ու զարմանքը միաժամանակ։ Քարշը Չերչիլի դիմանկարը ընդամենը $100 վաճառում է Life ամսագրին։ Առաջին անգամ այդ լուսանկարի տակ ստորագրում է Օտտավայի քարշ։ Չերչիլի այդ դիմանկարը դառնում է բացիկ, որը հայտնվում է գրեթե բոլոր անգլիացիների տներում։ Այդ դիմանկարը հասարակական գիտակցության մեջ դառնում է բրիտանական ժողովրդի անսանձելի ոգու արտահայտությունը, մանավանդ երբ պատերազմող ժողովուրդը կարիք ուներ ինքնավստահ և ուժեղ առաջնորդի։ Բրիտանացի մարշալ Մոնտգոմերին հիշում է, որ այդ դիմանկարից հետո բոլորն ուզում էին քարշանկարվել։ Քարշն այլևս կարիք չուներ հերոս փնտրելու, հերոսները իրենք էին գալիս։ Նրա ֆոտոխցիկի առաջ նստում են 20-րդ դարի հզորագույն մարդիկ։ Յուսուֆ քարշը իր լուսանկարներում մարդկանց վերածվում է լեգենդի։ Նա դեկորատիվ ոչինչ չի օգտագործում, այլ միայն գրագետ լույսի օգնությամբ ստանում է տարածություն ու խորություն, հատուկ շեշտադրելով հերոսի ձեռքերը։ Շատ երկար նախապատրաստվում է, հիշում են ժամանակակիցները։ «Ես աշխատում եմ լուսանկարել մարդու զգացմունքներն ու մտքերը», ասում է քարշը։ Մարդը ինչ-որ ակամա ժեստով, աչքերի փայլով կամ որևէ այլ կերպ կարող է դեն նետել դիմակը, որը նրան պաշտպանում է արտաքին աշխարից։ Եվ լուսանկարիչը պետք է հասցնի որսալ այդ պահը, այլապես ընդմիշտ կկորցնի։ Քարշի մտերիմները հիշում են, որ լուսանկարելուց առաջ նա միշտ կարդում է հերոսի մասին, նրա ձեռքբերումների, հետաքրքրությունների մասին, ոգեշնչում նրա արած գործով։ Իսկ աշխատանքի ժամանակ շատ զրուցում է հերոսի հետ, հարցնում է ընտանիքից, երեխաներից ու որսում նրա ոգևորված հայացքը։ Ինչպես մասնագետներն են նշում, նա հերոսի առանձնահատկությունը այնքան ճիշտ է ընդգծում, որ դիտողի հայացքը կոմպոզիցիայով թափառելուց հետո դարձյալ կանգ է առնում այդ առանձնահատկության վրա։ Իսկ քարշը շատ համեստ է գնահատում իր մասնագիտական կարողությունը, իր հաջողությունը կապելով հերոսների ներքին պայծառության հետ։ Եթե իմ աշխատանքում կա հիմնական նպատակ, ապա դա մարդու մեջ ամենալավը տեսնելն ու արձանագրելն է։ Իմ բախտը բերել է, որ ես հանդիպել եմ մեծանուն տղամարդկանց ու կանանց։ Ես օգտագործել եմ իմ ֆոտոխցիկը նրանց արձանագրելու համար այնպիսին, ինչպիսին տեսել եմ ու ինչպիսին նրանք կմնան սերունդների հիշողության մեջ։ Ես անվերջ ըմբոստանում եմ տեխնիկայի գերիշխանության դեմ, որքան լավ կլիներ, եթե այդ երկաթի կտորները չքվեին աչքիցս, որ գործես կախված չլիներ դրանցից, ասում է քարշը։ Բայց այնպես միշտ գնում է ժամանակի լավագույն տեխնիկան, պատվիրված սեփական նախագծով։ Նա նույնիսկ ավտոմեքենան է ձևափոխում այնպես, որ հնարավոր լինի իր 100 կիլոգրամ կշռող նուրբ սարքավորումներով տեղաշարժվել քաղաքից քաղաք կամ երկրից երկիր։ Հայտնի է, որ վարորդներին փոխել է համարը ամեն օր։ Վերջիվերջո նա բացի Օտտավայի ֆոտոստուդիայից բացում է միանման կահավորված ևս երկու ֆոտոստուդիա Նյու Յորքում և Լոնդոնում։ 1952 թվականին քարշը ընդունում է կանադական Մակրին ամսագրի պատվերը արձանագրելու համար Կանադայի հետպատերազմյան տնտեսական զարգացումը։ 17 ամիս տևած աշխատանքի ընթացքում նա գրեթե 9000 նեգատիվ է պատրաստում։ Լուսանկարչի անհատական ցուցահանդեսը բացվում է Կանադայի ազգային պատկերասրահում, որին նա նվիրում է իր գործերից 100-ը։ Մի քանի ալբոմ է լուսընծայում, որոնցից մեկում լուսանկարները նույնիսկ ուղեկցվում են իրենց փոքրիկ պատմությամբ և մանրամասներով։ Յուսուֆ քարշի գրքերը հսկայական տպականակով են սպառվում։
Լուսանկարչությամբ զբաղվող կամ նույնիսկ հետաքրքրվող ամեն մարդ իր գրադարանում հավաքում է այդ գրքերը։ Նա նաև հրատարակում է շքեղություն փնտրելիս ինքնակենսագրական հատորը։ Թվականին մահանում է կինը, Սոլանշը։ Քարշը կնոջ անունով տարեկան մրցանակ է սահմանում Կանադայում բեմադրված լավագույն ներկայացման համար։ 2 տարի անց նորից է ամուսնանում։ Երկրորդ կինը Էստրելիտան, կազմակերպչական մեծ ունակությունների տեր էր։ Նա օգտվում է ամուսնում, շրջագայություններ կազմակերպում աշխարհով մեկ։ Նրանք լրացնում էին միմյանց, քանի որ ընդհանուր շատ հետաքրքրություններ ունեին։ Զույգը 18 տարի 1980-ից 1998 թվականներին ապրում է Լյուրիե շատո հյուրանոցում։ «Իմ լավագույն նկարը ես կանեմ վաղը», ասում էր Քարշը։ 61 տարի ստեղծագործելուց հետո նա փակում է արվեստանոցը, մեկնում Բոստոն և կյանքի վերջին տարիները այնտեղ ապրում։ Երբեք չի դադարում հետաքրքրվել լուսանկարչությամբ։ 10 տարի նա հավաքում է ճանաչված նկարիչների ստեղծագործություններ, իսկ իր առած լուսանկարներից պահում է միայն երկրորդ կնոջ դիմանկարը։ Յուսուֆ Քարշը մահանում է 93 տարեկանում, բարդ վիրահատությունից հետո։ Իր գործունեության ընթացքում նա ավելի քան 15,000 անգամ նստել է ֆոտոխցիկի առաջ և պատրաստել շուրջ 150,000 նեգատիվ, դառնալով ռեկորդի հեղինակ։ Լուսանկարչության 150-ամյակի կապակցությամբ Կանադայի ազգային արխիվը Յուսուֆ Քարշի 1937-ից առած նեգատիվները, լուսանկարներն ու թերթում տպված նկարները հավաքելով ներկայացնում է Քարշի ռետրոսպեկտիվ ցուցահանդեսը։